Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում։ Այսօր գնում ես, հոպարիտ հոգին ծախում ես սատանային շատ էժանով։ Թե չի ատամներդ ու քիթդ փոխելու կարիք կզգաս։ Օրիգինալա, չէ՞։ Օհ, դիկա։ Կդառնաս իմ կինը։ Ինչի համար ես հարցնում։ Ուալի ասեմ, հոպարի հետ է փողլամայի կտան սալա։ Որո՞նք բաղը միուսը թարտիշ մարտի չէ դնես։ Ես սերը դու կրոնդ փոխել ես։ Ո՞նց կարեն եմ քրչի պատճառով որոշել ամուսնուց բաժանվել։ Մի հատ կողնորոշվի։ Գաբրի վերջը։ Full House. Այսօր Armenia TV-ի եթերում։